Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ, լավ եք, բարև ձեզ, բարև ձեզ, սրբազան նախարարս պահին հանդիպումների մեջ է, ու հանդիպում չենք կարող կազմակերպել ես։ Բայց դեպի տեսախցիկները էլի վրացեք պատասխանը։ Իսկ կա ժամկետ, երբ կարող եք ընդունել սրբազանը։ Մենք կարող ենք խոսել, եթե հարմար լինի, մենք ձեզ տեղեկացնենք։ Այսինքն ինչ մենք կարողացած ենք, ինչն է։ Չէ, ես պայն ուղակի հանդիպումի մեջ է դրանը։ Անկեղծ ասած տեղեկացնեմ, բայց հանդիպումը։ Եթե տեղեկացեք, ով կա ավելի կարևոր, քան այս ժողովուրդը։ Ես այս պահի դերությամբ եմ ձեզ ասում։ Լավ եք դուք։ Լավ, շնորհակալություն։ Լավ եմ, լավ, բարձր։ Եկել եմ ընկերոջ տեսնելու։ Ես ներքին հավատարմության վարչության պետն եմ, ուզեի երկու բառով, երկու բառով ձեզ։ Ժողովուրդ, հանգիր, երկու բառով ներկայացնեմ։ Մեգաֆոնը կտա, կտա տղաներ մոտ մեգաֆոն կտա։ Մեգաֆոնը մոտ են։ Համբերի։ Միկրոֆոն են տալիս, լավ, միկրոֆոն են։ Լավ, համբերի։ Ժողովուրդ, այստեղ մի ոչ առաջարկել, ոչ ճնշել, ոչ որևէ լրագրողներ ջան, խնդրում եմ բարձրացնել։ Եկեք լրագրողները մի ուղղությամբ անեն։ Մենք կողմում կանգնենք։ Իրոք։ Տեսախցիկներն այն։ Շատ խաղալ, բոլորը հանգիստ։ Մի քես քայլ հետ գնացեք։ Քես քայլ հետ գնացեք, առանց բացականչությունների։ Ես որպես ներքին անվտանգության վարչության պետ, դուք որ տեղից եք, ներքին անվտանգության եւ հակատարություն վարչության պետ, Լորեցի, ուզենայի ասեմ, որ ոստիկանների կողմից կատարված գործողությունների եւ որոնք իրար մեջ ենթադրում են կարգապահական խախտումներ, բացառությամբ մեկ տասնյակից ավել ծառայողական քննություններ կա, նույն ձևի եւ քրեական վարույթներ կա։ Ուղղակի խնդրանքը, եթե ոնա ոստիկաններին չթիրախալորեն։ Եվ բոլոր են ոստիկանները, ովքեր կարգապահական խախտում են թույլ տալի, միանշանակ ես վստահեցնում եմ, որ կենթարկվեն պատասխանատվության։ Շատ լավ։ Ովքեր օրենքից դուրս են, Մարտիրոսյան։ Մարտիրոսյան, նաև անունը կներեք։ Բաղինակ։ Պարոն Մարտիրոսյան, նախ որ շատ են խնդրում, մեզ չասեք, որ ոստիկաններին թիրախավորում են, որովհետև տղաներն են կվկայեն։ Կան ընդհատ մոտեցել են, բարի ծառայություն ենք մաղթել, շնորհակալություն ենք հայտնել, վստահաբար, երեխեք, կամ մնալու եք այստեղ, կամ գնալու եք, խնդրում եմ, խաղաղ ու հանգիստ, խաղաղ, շատ խաղաղ, առանց որևէ ավելորդություն։ Տղաներ, հետ գնացեք։ Պարոն Մարտիրոսյան, դուք կարող ասեք։ Ուրեմն Փայլակ ջան, ամպերի կներես։ Ուրեմն շատ խաղաղ, իրենք էլ կարող են վկայել, այ ապրեք դուք։ Շատ ապրեք։ Ես էլ կարծում եմ մարտի դաշտում են գտնվում։ Ուրեմն իրենք էլ կարող են վկայել, հավասիկ մանավանդ առաջի շարքի տղաները։ Որ ոչ մի խնդիր, նույնիսկ մյուսներն են զորքեր են, մենք չենք տիրակավորել, արել ենք, գնահատել ենք այն, ինչ որ գործել են, բայց իրենք չեն գործող, իրենց հրաման տվող կա, մենք այդքան մտածում ենք, չէ՞, ով է հրաման տալիս, կարող են իրենք ինքնագործունեության, ոչ ինքնագործունեության, պարզա, չէ՞, հրաման տվող կա, բոլոր, չէ, եթե հասարակական կարգի պահպանման ժամանակ հակայի օրինական արարք են կատարում։ Պարոն Մարտիրոսյան, 30 հոգով մարդ, քրեական վարույթներ կա, 30 հոգով մարդ ծեցելը, դա հակաօրինակված ինչ որ արարքի մասին է։ Նույն օրը ծառայական քննությամբ դադարեցվել է ծառայողի 1 հոգու գործը։ Այս պահին ծառայական քննությունը ընթացքի մեջ է, դրանով չի ավարտվում։ Նայեք, ծառայական քննություններն էլ գիտեմ, ամեն ինչն էլ գիտեմ,
դրանց ընթացքն էլ գիտեմ, դրանց կոչումներն էլ գիտեմ, դրանց կներեք, ընդհատեմ, եթե շատ լավ ուզենաք այդ բոլոր ծառայական քննությունների արդյունքները եւ ընթացքը, եթե ներկայացուցիչ ուզենա, ամեցեք, ես ընդունում եմ բոլոր Ղազարյանը, ես ասացի արդեն, թե որպես մարդկային օրենք ճանապարհ անցած մարդ, ելեմ ասում բարձրես, չեմ ուրանում ոչ մի բան, թե անցած մարդ ճանապարհ, թե հիմա գտնվելով մի դաշտի մեջ, որտեղ ինքը ստիպված է լինել ուրիշ կողմում։ Ես կարող եմ պատասխան տալ իմ ստորաբաժանման գործունեության համար, որը ներքին գործերի նախարարության ստորաբաժանումը եւ ուզեցա փոխանցեմ։ Շատ լավ։ Դուք ծառայական քննությունը շարունակեք, ասենք 2 օրվա մեջ մեզ տեղեկացրեք, թե ուր հասակ։ Խնդրեմ, գնալով դիմեն կամ եթե գրավոր չէ կարող են գալ, ես ընդունեմ եւ բոլորն։ Մի ամիս չտեվի, մի տարի չտեվի, բացառում։ Ովքեր որ պետքա գան, կգան։ Եթե ճիշտ եմ, ես դա հանդիպելու, հա։ Իմիջայլոց ասեմ, 24 ժամ մշտադի տարկում ենք անում եւ բոլոր բացածված հարցերը, եթե դեքուս հարցեր եկա, որոնք դուք չեք բացածրել կամ չի բացածայինվե, մենք մշտադի տարկման արդյունքը նորից անհարադարնում ենք։ Շատ մարդկություն, այսինքն վերջին 1 ամսում քանի ոստիկանի լիազորություն է դադարեցվել։ Դա ընդհանուր խնդրում եմ կգաք, բոլորը կգնայ։ Կան մարդ, սա քսում է։ Սա առանձին դաս է։ Ստե տեսախցիկ կա։ Եթե